Բարերեկո, հարգելի հեռուստադիտող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք ազգային ժողովի անկախ պատգամավոր Գևորգ Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, չեմ կարող չհարցնել, թեպետ այդ հարցին բազմիցս անդրադարձել եք, այդուհանդերձ ինչու լքեցիք ԲՀԿ-ն, ամենահավատարիմ ԲՀԿ-կանը ինչու դուրս եկավ ԲՀԿ-ից, որն էր հիմնական պատճառը։ Շնորհակալություն հրավերի համար։ Մի քանի անգամ արդեն անդրադարձել եմ այս հարցին, բայց հարգելով ձեզ անպատասխան չեմ թողնի հարցը, իհարկե փորձեմ շատ հակիրճ անդրադառնալ։ Անձնական որևէ բան չկա, պարզապես Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որ սահմանում է, որ պատգամավորը ղեկավարվում է իր խղճով եւ համոզմունքներով, ֆրակցիայում գտնվելու հանգամանքը երբեմն արգելք է հանդիսանում, որ պատգամավորը լիարժեք գործի իր խղճով եւ համոզմունքներով։ Առավել եւս, երբ որ քո արտահայտած կարծիքը, քո հարցազրույցը, քո ելույթը ոմանց կողմից թիմի ներսում որակվում է որպես առիթ, որ քո պատճառով վտանգի տակ ես դնում դու թիմի անդորը, թիմի ղեկավարի, թիմի անդամների անդորը, այս պահին սկսում ես դու ինքնամեղադրանքով հանդես գալ եւ ես որոշեցի այդ կապանքից, այդ մեղադրանքից, այդ հնարավոր խոյահարումներից ազատագրել Բարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Եվ նաեւ ձեզ ազատագրել։ Ես երբեք չեմ խոյահարվել, խոսքը վերաբերում է խելամիտ մասնագիտական քննադատությանը, հա, այդ ֆեյքերը կան, գործում են, դրանք իրենց հիմնական զենքն են, բայց ես ոչ մի հայտարարությանս, ոչ մի քաղաքական գնահատականից համար չեմ զղջում։ Հիմա ճակերտներ չեմ ուզում բացել, որովհետև կոռեկտ չի, բայց ասենք եղել են դեպքեր, երբ որ ես պատրաստվել եմ նաև տալ քաղաքական գնահատական, բայց քանի որ խմբակցությունում որոշում է եղել զերծ մնալ քաղաքական գնահատականից, ես որպես իրավաբան բավարարվել եմ իրավական գնահատականով, բայց հաստատ եղել են դեպքեր, որտեղ պետք էր նախ եւ առաջ քաղաքական գնահատական հնչեցնել։ Հենց միայն այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության, մասնավորապես հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն պատգամավորի պաշտոնը դա քաղաքական պաշտոն է, եւ պատգամավորը լինի իրավաբան, թե չլինի, բայց նա առաջին հերթին պարտավոր է քաղաքական գնահատական հնչեցնել։ Իմ այս արարքով ես եւ իրենց եւ ինձ ազատագրեցի ավելորդ կապանքներից, հիմա ես շատ ավելի անկախ եմ, շատ ավելի ազատ եւ իմ սովորության համաձայն ասում եմ այն, ինչ մտածում։ Չէիք գտնում ձեր ազատությունը, հասկանալի։ Չի կարելի այդպես ասել, որ ընդհանրապես ես միշտ ազատ եմ եղել, այնպես չի, որ ես ոչ մի կարծիք չեմ հայտնել, Ագնեսա ջան, դուք գիտեք, որ ես եւ ձեր եթերում կապանքները տեսանելի։ Բայց որոշակի արգելքներ, սահմանափակումներ եղել են եւ ես իմ համար մի կարեւոր կանոն կա։ Տեսեք, որ խմբակցությունում ես, ով է կուսակցությանը ղեկավարը, սրանք երկրորդական բաներ են այս հարցում։ Քաղաքական գործիչը պետքա երկու արժեքի մեջ ընտրություն կատարի։ Կուսակցաշինության շահն է, կուսակցության շահն է կարևոր, թե պետականաշինության կամ պետականության շահը։ Ես ընտրեցի երկրորդ շահը, պետականաշինության շահը։ Շատ լավ։ Հիմա այդ պատգամավորների Իմ քայլը խմբակցության ինչպես են կարողանում այդպես մեկ մարդու նման ենթարկվել Նիկոլ Փաշինյանի որոշումներին, ինչպես է իրեն հաջողվում այդ դեպքում, եթե պրոյեկտելու լինենք փաստորեն իշխանության վրա այդ իրավիճակը մենք երեկ էլ տեսանք Զավեշտալի մի դրվագ Իմ քայլական պատգամավոր Վաղարշակ Հակոբյանը մոռացել էր լուսանկարել իր քվեաթերթիկը ցույց տալու համար Նիկոլ Փաշինյանին, որ կատարել է իր հրահանգը փաստորեն, ինչպես է հաջողվում Նիկոլ Փաշինյանին անգամ այս պայմաններում փաստորեն կուռ պահել, եկեք ընդունենք, որ կուռ պահել թիմին եւ անգամ երեք Էլիզավեշտալի դրվագ գրանցվեց, երբ որ պատգամավորները չգիտեն, որ պետք է կողմ քվեարկեն ռազմական դրությունը հանելու կառավարության առաջարկությանը եւ Լիթ Մակունցը ասում էր, որ ամեն ինչ նորմալ է, կառավարության հետ համաձայնեցված է, պատգամավորները անակնկալի են եկել հենց քվեարկության ժամանակ Իմ քայլը խմբակցության պատգամավորները։ Տեսեք, կուսակցական կարգապահությունը, որը ազգային ժողովում փաստորեն ի կատար է ասում խմբակցության կարգապահությունն ապահովելու եղանակով, սա լավ բան է, բայց կուսակցական կուրամտությունը լավ բան չի։ Այսինքն, եթե կուսակցությունը մի բան որոշել է, դու կուրորեն պետք է կատարես։ Այ ես նման բաները չեմ ընդունում։ Հիմա ես չեմ կիսում ձեր կարծիքը, որ այնտեղ կուր ինչ որ կառույց է։ Ոչ, լավ էլ ասում եք, կուր որ լինի,
ասենք գիտեք ինչ, եթե օրինակ ասենք տարակարծություն լիներ կամ տարանկալումները, ասենք օրինակ ծախախոտի մասին օրենքում կամ չգիտեմ ճանապարհային երթևեկության անվտանգության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ թիմի անդամները չիմանային ինչ անեն։ Իհարկե էլի խրախուսելի չի, բայց ինչ որտեղ կարելի էր հասկանալ, բայց այնպիսի կարևոր օրինակացի իդեպ դա կառավարությունը չէ ներկայացրել, դա ընդդիմադիր խմբակցություններն էին ներկայացրել։ Համաձայնեցված էր կառավարության հետ, այո։ Հիմա պատկերացնում եք ինչա կատարվում։ Սա առաջին հայացքից թվում է թե ինչ որ սովորական բան, նիստը սկսվում է եւ իրանց խմբակցության ղեկավար այն աղջիկն ասում է, բա 20 րոպե ընդմիջում։ Հիմա մենք չենք հասկանում այդ ընդմիջում ինչի համար է։ Ուրեմն ընդմիջումից հետո գալիս հայտարարում են, որ բանա իրանց քայլականները պետք է կողմ քվեարկեն։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Սրանից ավելի մեծ անկազմակերպվածություն, այսինքն իրանց քայլականները, այսինքն այսպես կոչված կառավարող խմբակցությունը մինչև քվեարկության բա կոճակ սխմելու։ Խաբար չի ինչ պետք է քվեարկի, ինչպեսի կարևոր նախագծի ռազմական դրությունը վերացնելու օրինագծի վերաբերյալ, առաջարկության վերաբերյալ։ Ես այս կառույցը իրանց կառույցը չեմ կարող կուր անվանել։ Բայց ամեն դեպքում հաջողվում է, չէ՞ իրեն պահել։ Ձեր հաջորդ մասը հարցադրման, դա էլ պատասխանը։ Թիմին հաջողվում է պահել։ Հա, մի կերպ, կարող են մի կերպ։ Դե գիտեք ինչ, հիմա ես որևէ մեկի անձը չեմ ուզում նստել մասնել։ Ասում են սիրում են մարզերում, հեսա ընտրությունները կհաղթեն։ Բա որ սիրում են մարզերում, չեն էթում մարզեր։ Գնում են մարզեր։ Հա, կարող է գնում են Ռոմանոս Պետրոսյանն էլ ասում է երեխաները տեսնում են Նիկոլ Փաշինյանին, վազում են։ Ո՞վ է գնում մարզեր Նիկոլ Փաշինյանը որ գնում է, ուրեմն ասեմ ձեզ, այդ մարդկանց ամբողջությունը որ նայեք, այնտեղ կոնտինգենտները որ նայեք, կտեսնեք։ Դպրոցներից բերման ենթարկված աշակերտներ, անգամ մանկապարտեզի տարիքի երեխաներ կան, որը անթույլատրել է երեխային ներգրավել քաղաքական ակցիաների մեջ։ Հետո ինչ որ մի զանգված, որը պարտադիր իր այդ շրջումը դե դրան էլ գումարած իր թիկնազորն ու ծապտյալ ոստիկանները արդեն པարզ է այդ կոնտինգենտը, բայց հələ հեսա կտեսնենք, եթե լինեն իհարկե կասկածում եմ կլինեն թե ոչ, եթե լինեն ընտրություններ կտեսնենք ինքը ոնց է մտնում մարզեր, իր թիմը ոնց է մտնում, ոնց են ժողովրդի հետ առերեսվում, ոնց են բաժանվում այդ ժողովրդից։ Մյուս մասն էլ անպատասխան չթողեմ ձեր հարցը, որ ասում եք այդ ոնց են այդպես կատարում։ Գիտեք ինչ, որևէ մեկի անձը վիրավորելու իրավունք չունենալով հանդերձ, բայց չէ որ արդեն մենք 2 տարուց ավել աշխատում ենք միասին եւ մենք հասցրել ենք մեկս մյուսին փոքրի շատ ուսումնասիրել եւ կարծիք կազմել գործնական ոմանց նաեւ անձնական հատկանիշների մասին։ Այնտեղ մարդ կա, որ պատահական փողոցով քայլելուց միանգամից դարել է падգամավոր, բա պարզ չի որ ինքը Նիկոլ Փաշինյանի ցանկացած հրահանգ պետք է ճշգրտորեն կատարի, որովհետեւ ինքը հասկանում է, որ վաղը падգամավոր չեղավ, իր ապագան շատ մշուշոտ է։ Նորընտիր падգամավորուհին էլ ասեց, որ ինչ էլ անի թիմը, ես միևնույն է Նիկոլ Փաշինյանին գիտեք ինչ, այդ քաղաքական կուրամտության դրսևորում է, ոնց թե ինչ էլ անի։ Այսինքն ոչինչ որ այսօր ժողովրդի մի ստվար զանգված Նիկոլ Փաշինյանին ընդունում է որպես պետական դավաճան, հա? Այսինքն քո ղեկավարը եթե գա քո ընտանիքի անդամին կախաղանել հանի, դու պետք է այդ խոստումը ուրեմն պետք է պահես, աղջիկ ջան։ Այդ նույն ազնվորությունը երեք առանց ամոթի զգացումի աղջիկա չեմ ուզում կոպտեմ, բայց ինչա ասում այս իշխանությունների շնորհիվ մեր սահմանները առավել քան պաշտպանված են։ Չեմ ուզում կոպիտ արտահայտվել, բայց իրոք եմ որ ասում են տոլավ է, լուրջ ես ասում։ Այս իշխանությունները ռազմական գործողությունների դադարեցման հետ այնքան կապ ունեն, ինչքան ես Պիզայի աշտարակը թեքելու հետ։ Ինչ կապ ունի այսօրվա իշխանություն, ես ստեղից հաջորդ հարցն եմ հնչեցնում։ Բա Նիկոլ Փաշինյանը ինքնահռչակ գերագույն հրամանատարը պատերազմական գործողությունների ավարտից հետո նոյեմբերի 9-ից հետո Արցախ չի գնացել։ Այո, այո։ Էթմա բան, Արագածոտնի մարզ, Կարփի գյուղ, չգիտեմ, եթե չեմ սխալվում, Օշական, Օհանավան, վաղն էլ կարող է իրան տենակ ասենք իր հարազատ Իջևանում, եթե երեսը բռնի մտնի այնտեղ էլի, որովհետև այնտեղ էլ իրան առանձնապես շատ չեն սիրում, իրան նկարի առաջ մոմ չեն վառում, չեն խոնարհվում։ Հա։ Վաղն էլ մյուս օրը գնան նոյեմբերի, հանդես, այ մար դու, այ ընկեր միլիոն անգամ ասեցի, չի հասկանում։ Դու զինված ուժերի իբր թե գերագույն հրամանատար ես, գնա սահման, ռազմագերիների հարցով զբաղվի։ Ես այսօր մասնակցել եմ ազգային ժողովի Քարորիայի վերջին օրվա նիստին եւ ահա որ զայրացած եմ, գիտեք ինչի։ Իհարկե մեր կյանքի բոլոր հարցերն կարևոր են, Ագնեսա ջան, բայց 50 րոպե միայն քննարկվել է մի հատ օրինագից իրանց քայլականներից մեկի կողմից ներկայացված։ Որ բանը, ճանապարհային նշանը 10 մետր էսյան դնենք, քանի կիլոմետրը մեկ դնենք, արա մեր երկրի կարևոր հարցերը ճանապարհային նշաններն են։ Ես ասել եմ եւ կրկնում եմ, Ագնեսա ջան, քանի դեռ վերջին ռազմագերին
իր տանը չի։ Նիկոլ Փաշինյանը պետք է սահմանից այս կողմ չգա։ Ոչ թե գնա անդ դպրոցականներին բերման ենթարկելու հանձնարարություններ տա, շոուներ անի, ստատից չոքեն դեմ ինքներ գնա շիրմաքարերի դեմը չոքի։ Արա դու շիրմաքար հարգող տղա ես, դու չես ամաչում։ Դու այդ շիրմաքարերի մեղսագործն ես գլխավոր։ Դու գնացել ես քու զոհերի շիրիմներին չոքում ես, իբր թե դու բան ես, հա, այնպես հարգանքի տուք ես մատուցում այդ դերասան։ Ընդունելություններ են անում կառավարական առանձնատանը պատերազմի մասնակիցների։ Գիտեք ինչ, դա էլ է դերասանություն։ Այդ նույն падգամավորն էլ ասում է, հա, ու ասենք պատերազմի զոհերի դեմ ելույթ ունենում է բանը մասնակիցների դեմ թզբեղ ֆռռացնելով իր տան մեջ։ Բայց սա վարչապետին բնորոշ վարկագիծ, հա։ Հա թզբեղ ուզում ես ֆռռացնես, երբ որ դու քո տանը մենակ ես կամ քո ընտանիքի անդամներ հետ ես, ուզում ես թզբեղ ֆռռացրա, ինչ ուզում ես, երեք էլ թզբեղ ազգային ժողովում էր ֆռռացնում։ Այս մարդը թզբեխամոլությամբ է սկսել տառապել։ Չնայած միանից քննադատում եմ։ Մի կողմից ասում եմ, այդ մարդը ինչ կարում է այդ անում։ Կարում է լավ բանանի չի անում։ Այդ մարդը իր նախընտրական խոստումներից ինչն է միայնի կատարած է։ Մի բան՝ ծեփել պատերին, փռել ասֆալտին, այս վերջում է փաստորեն կարում է թզբեղ ֆռռացնի։ Այդ մարդու կարածածը կարում է լավ բանանի չի կարում անի։ Դրա համար սկսել եմ մի քիչ խղճալ իրան։ Հիմա պարոն Պետրոսյան, ընտրություններ են փաստորեն լինելու եւ երեք անակնկալ շատերի համար հայտարարեց, որ նոր ընտրական օրենսգրքով ենք գնալու ընտրությունների, ռեյտինգային ընտրակարգը փաստորեն չի լինելու, իդեպ սա հենց Նիկոլ Փաշինյանի թիմում օլիգարխիկ թևում այսպես կոչված անհանգստության տեղիք է տվել եւ այդ մտահոգությունները հայտնել են անձամբ Նիկոլ Փաշինյանին, բայց համամասնական ընտրակարգով գնալու լոբինգը եղել է սորոսական թևինը եւ հենց սորոսական թևին փաստորեն հաջողվել է հասնել դրան, դեռ իհարկե փոփոխությունները տեղի չունեցել, ընտրությունների օրն է փաստացի նշանակված չէ, այդուհանդերձ ընտրություններ նոր ընտրական օրենսգիր։ Փաստացի նշանակված է, դե յուրե նշանակված չի։ Դրա մասին էլ կխոսեմ։ Եթե ավարտեցիք հարցը, անցնեմ պատասխանին։ Կասկածամտորեն եք վերաբերվում։ Եթե ավարտեցիք հարցը, Ագնեսա ջան, անցնեմ հերթով պատասխանին։ Նախ, սկսեմ վերջից։ Ես թերահավատ եմ, որ ընտրություններ կանի ինքը։ Հիմա ինքը ինչի համար է վախտում մարզերում։ Գնում է տրամադրություններ շոշափելու։ Ինքը տեսնում է, չէ՞, ովքեր են եկել։ Երեխաներ, իրա թիկնազոր, ընդ մի քանի հոգի չկողմնորոշված զանգված կամ ասում են գոհ է գալիս մարզերից, ասում են գոհ է գալիս մարզերից, թիմակիցներին ասում են, որ ես բարձր ռեյտինգ ունեմ հատկապես մարզերում։ Վստահեցնում է թիմակիցներին։ Մոզամբիկում կարամ տանեմ, տեխնացիոն դնեմ, բարձր ռեյտինգ ունեմ։ Հետո ասելով չի, Ագնեսա ջան, դուք իրա այդ հոգեցունց արտահայտությունները, այդ ոչ ստանդարտ շարժուձևը որ տենակ, դուք կհասկանաք, որ ինքը ընդհանուր իրավիճակից դժգոհ է, որի պատճառը ինքն է, ոչ մեկին թող չմեղադրի։ Այդ մարզերում դժգոհ են, գոհ են, էդի ընտրությունները ցույց կտան, բայց ես թերահավատ եմ։ Ինքը հիմա գնում է շոշափի մարդկանց տրամադրությունները։ Տեսնի իր շանսերը վերլուծի, որովհետև ինքը արդեն մի այդպիսի փորձ ունի, անցյալ տարի համանդրական փոփոխությունների հանրաքվեն որ վիժեցրեց։ Կոവിഡ്ի համար։ Թաքնվեց կորոնավիրուսի հետևում, պատճառաբանելով որ բա որ կորոնավիրուսը գիտես ինչ ես հիմա կամ հիմա որ տենց բարձր տեմպեր է գրանցում։ Այդ երեխեքին դու ուրս կանչում հանրահավաքի։ Դրանց կեսից շատ այդ մասնակիցների դիմակ չէր դերբախի չէր ոստիկաններին կանչում տուգանել տայր։ Այսինքն, գիտեք ինչ, այս մարդը ապացուցել է եւ դա այլևս աներկբա է։ Ինքը ինչ անում է մեկ նպատակով, միայն եւ բացառապես սեփական դիրքերը պահելու նպատակով։ Այս ընտրական օրենսգիր բան, որ ինքը ասում է պիտի փոխենք։ Իհարկե ես չգիտեմ ինքը կհասցնի, կարա, չի կարա, բայց դուք մի կարծեք երբեք, հանգարց միամիտ չգտնվեք, կարծել, որ ինքը սա անում է հանուն Հայաստանում ժողովրդավարության հաղթանակի, հանուն Հայաստանում թափանցիկ ընտրություններ անելու, հանուն Հայաստանում ժողովրդի կամքը կատարածելու եւ ժողովրդի իշխանությունը, որ Սահմանադրության երկրորդ հոդվածում գրված է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, իբր թե դա կենսագործելու բացարձակ, նա այս ամենը անում է այն հաշվարկով, որ որն է առավելագույն այն նախընտրելի տարբերակը, որ առաջին ինքը կմնա իր պաշտոնին, երկրորդ, եթե անգամ չհաջողվի մնա, ապա իր մարմնի հետին մասերը ապահովագրի երևելի եւ անհրաժեշտ ոտնձգություններից։ Սա է իր նպատակը։ Հասկանում եք, ինչ ընտրական օրենսդրության կատարելագործում։ Հա, բայց ակնհայտ է, չէ՞ որ հանգուցալուծում պետք է ունենա այս խնդիրը։ Այս քաղաքական ճգնաժամը պետք է փողոցը փաստորեն չստացվեց, ինքը ամեն ինչին պատրաստ մարդ է, արդեն ասեցի ինչ նպատակի համար, միայն թե իրան լավը իրան պահի, ինքը կարա դաժե վերջի օրերին թաքնվի կորոնավիրուսի հետևում, ասի չեղարկում ենք ընտրությունները։ Երկրորդ վարկածնել ունեմ։
որ նա առաջին անգամ տրյուկանի, ասել եմ մի անգամ այդ մասին, առաջին անգամ տրյուկանի վարչապետ չընտրվի, երկրորդ անգամ բերի իր համար նախընտրելի մեկին ընտրել տա, ասի բրծավ։ Արտահերթի թեման փակվեց, որովհետև գիտեք, համադրության համաձայն երկու անգամ վարչապետ չընտրվի, նոր իրավունքի ուժով, օրենքի ուժով ազգային ժողովը լուծարվի, նոր նշանակվեն արտահերթ ընտրություններ։ Հետո հələ իր ամբարտավանությունը նայեք, ասել եմ էլի կրկնում եմ, որովհետև պետք է շեշտել։ Ուրեմն հանդիպումա երկու խմբակցությունների ղեկավարների հետ որոշում է կայացնում արտահերթ ընտրությունների օրը Իրանու գլուխ որոշում ու գալի վռած այն կլավիատուրի վրա հավաքում իր կոմպյուտերի բան առանց հրաժարականի սա ինչ հեքիաթ է ախր բոլորի համար պարզ է չէ դա հստակ օրենսդրական կարգավորում ունի այդ գործընթացը պետք է հրաժարական լինի պետք է առաջին անգամ վարչապետ չընտրվի հետո մեկ շաբաթ անց կրկնակի քվեարկություն լինի, նորից չընտրվի, նոր լուծարվի, նոր համանդրության համաձայն ազգային ժողովի լուծարումից ոչ շուտ քան 50 եւ ոչ ուշ քան 65 օրվա ընթացքում իրական կազմակերպվեն ընտրություններ անցկացվեն։ Այս մարդը առանց հրաժարականի ընտրությունների օր է որոշում։ Այսինքն թքում է ժողովրդավարության ճակատին։ Վանգեր ջան, բարի լինես, ասա որորն ես հրաժարական տալի, հել ասա, այդ որ տենց ասում ես թափտիկները կտրեն, պատերին, բան մի հատ ես քեզ թույլ տուր, ասա տղամարդավարի խոսք եմ տալի, այսինչ օրը հրաժարական եմ տալի։ Դե հետ հաշվարկով ապրիլի վերջին պետք է հրաժարական։ Այ բանը ի՞նչ է նշանակում ապրիլի վերջին։ Այդ էսի գուշակություն չէ, որ կոֆեի բաժակ չէ, որ նայես ասես այս ամսվա վերջին քեզ հաջողություն է սպասում։ Սա կոնկրետ գործընթաց է ինքը պարտավոր ասել։ Ես այսինչ օրը տղամարդավարի խոսք եմ տալիս, հրաժարվում եմ պաշտոնից հրաժարական եմ տալիս, ընդ որում ինքը ոչ միայն պիտի հրաժարական տա եւ համադրության համաձայն շարունակի պաշտոնավարել, այդպես է, գիտեք, կառավարությունը ասում է շարունակում է պաշտոնավարել մինչեւ հաջորդ կառավարության կազմավորումը։ Նա եթե բարոյական մարդ է, եթե բարոյականությանը լրիվ վերջնահաշվարկ չի կատարել, եթե չի կատարել, նա պարտավոր է ոչ միայն հրաժարական տալ, այլև որևէ լծակ չպահել իր ձեռքում, եթե իսկապես ուզում է ցույց տա, որ ինքը բարձր ռեյտինգ ունի։ Ոչ թե ոստիկանության ազգային անվտանգության ամբողջ ներուժը, հեսա, հատե ոստիկաններին կաշառում է, մինչդեռ ոստիկաններին չպետք է կաշառել։ Ոստիկաններին պետք է ընդհանրապես բարի աչքով նայել, որովհետև իրանք մեր անվտանգությունն են ապում, եւ ոչ թե ոստիկաններին հաճանել այն ժամանակ, երբ որ քո քաղաքական գոյապահպանման խնդիրն ես դու լուծում։ Այլ ընդհանրապես դի ոստիկաններին ազգային անվտանգության հա, իսկ մարտի 1-ին ասում են ում ձեռը ինչ կա, փետ կա, քար կա, խփեք ոստիկաններին։ Դու ես արա ոստիկան սիրող տղա։ Ոստիկանը մերն է։ Ոստիկանը հիմա քոնն է, ճիշտ է, բայց քոնը չի լինելու։ Նիկոլ Փաշինյան։ Հետո ես ուզում եմ խոսել մի կարևոր հարցի մասին։ Ինքը միշտ մեղքը բարդում է ուրիշների վրա շատ հարցերում, բայց ամենաառաջին, եթե դու վարչապետի պաշտոնին գանված անձ ես, գրկած, շալակած, փաթաթված, համբուրվելով այդ աթոռին, դու բարի եղի վերահսկել գոնե այն գործընթացները, որոնք դա շատ պարզ ցանկություն են պահանջում։ Ես ուզում եմ անուններով խոսել, փաստերով։ Երեք ինձ զանգարել է իմ մանկության ընկերը, ով 10 տարի, 15 տարի մոտարապես արդեն հաստատվել է Կանադայում, այնտեղ հայ համայնքում շատ հարգված անձնավորություն է, Խորեն Մարդոյանը։ Ուրեմն ինչ ինֆորմացիա ենք ինձ հաղորդում եւ բոլոր ապացույցները անհրաժեշտության դեպքում ես կներկայացնեմ։ Տեսեք, էդ էլ ասեմ, շնորհակալություն մեր հայ համայնքին, մեր սփյուռք հայերին։ Իրաց ցավը տանեմ, գիտեք ինչի։ Այսի վեգալով սփյուռքային նախարարությունը փագեց, բայց այդ մարդիկ այնքան ազգասեր են, այնքան հայրենասեր են եւ Էդ էլ են մի կողմ դրել, որ Սփյուռքի նախարարությունը, իհարկե դա մեծ վիրավորանք էր, դա անպատվություն էր։ Բայց այդ մարդիկ այնքան հայրենասեր են, որ այսօր տեսեք, իմ ընկերը Խորեն Մարդոյանը ինձ հայտնում է գրավոր բոլոր փաստերը կներկայացնեմ։ Ագնեսա ջան, Կանադայի Տորոնտոյի հայ համայնքը, Օնտարիո նահանգի ընդհանուր միացյալ մարմինը եւ Տորոնտոյի հայ բժշկական միությունը 3 կոնտեյներ բժշկական բանը սպասարկման սարքավորումներ են ուղարկել Հայաստան։ Երկուսը արդեն մի քանի ամիս է մաքսային պահեստում են եւ ասում են, որ Տիգրան Ավինյանի այդ փոխվարչապետ Կոչեցյալի հրահանգով դուրս չեն թողնվում։ Հասկանում եք, ես չգիտեմ ինչ իրանց։ Մի հատ կանչեք դրանց։ Պատերազմի ժամանակ են ուղարկել։ Պատերազմի ժամանակ ուղարկել են հոկտեմբեր ամսից։ Արդեն մի քանի ամիս այստեղ մաքսային պահեստումը չեն դուրս գրում։ Վերջին կոնտեյները, երրորդը ճանապարհին է, ասում են ապրիլին կհասնի։ Ինքը ասեց ընկերս։ Լավ, էս ի՞նչ խուժանություն է, ես չեմ հասկանում։
Այնտեղ հաշմասայլակներ կան, բժշկական միջամտության պարագաներ կան, տարբեր տեսակի մարդիկ իրանց գումարից դրել են իրանց գրպանից, որ ընդհանրապես պարտավորել չէին, հատկապես նորից եմ ասում, երբ որ Սփյուռքի նախարարությունը այս ապիկարը լուծարեց առանց ամաչելու։ Եվ սա առաջին դեպքը չի փաստորեն։ Ես համենայն դեպս սա քանի որ իմ ընկերն ասել, ես իմ ընկերոջ ասացի հանդեպ բնականաբար վստահության կանխավարկածով եմ տրամադրված եւ այդպես էլ կա, որովհետեւ նա շատ մաքրամաքուր անձնավորություն է։ Ասում է 3 կանտեյներ ուղարկել ենք մինչեւ այսօր։ Բանակին այս կանտեյներից ոչ մի բան չի ասել, այդի ոչ դա բարեգործություն է, դա ոչ առևտրային նպատակներով ներդրում է, ներմուծում է, չգիտեմ ինչա, կոմերցիոն շահ չկա ստեղ, Ագնեսա ջան։ Արա անունը ինչ եք դրել, որ այդ ապրանքը արգելափակել եք։ Մինչդեռ 2018 թվականին այդ նույն իմ ընկերը Մարդոյան Խորենը, ընդեղից էլի հայ համայնքի հետ կազմակերպված օգնություն էին ուղարկել։ Մեկ օրում Մաքսային պայեստից դուրս եկավ գնաց Արցախ։ Այս ինչ մոտեցում է։ Բան Նիկոլ Փաշինյան, դու ել անգել ես ճանապարհային երթևեկության այս նշանը 1 կիլոմետր էյան, 1 կիլոմետր էսյան, այն օրը գազա լցակայանների սպասարկման, արա դու ամոթ չունեք, արա այս ինչ եք անում այս ժողովրդի գլխին։ Հիմա այս ամենի մեջ միտում եք տեսնում, թե ամփոփություն եւ սա առաջին դեպքը չի, որ դուրս չեն գալիս, Մաքսայինից դուրս չեն գալիս փաստորեն։ Ես չգիտեմ, հիմա ես օգնությունները Ագնեսա ջան, ես չեմ կարող կանեմ հայտարարեմ, ասեմ խոսքի օրինակ Տիգրան Ավինյանը դա պահել է որպեսզի տանի իր հորանստուն։ Ես այդպեսի հիմք չունեմ ասելու, բայց ես հարց եմ տալի որպես падգամավոր։ Եղբայր ինչի՞ չեք փաստողում այդ ապրանքը։ Դա ոչ դրանից դուք հարկեր են հասնում պետության բյուջեին, ոչ մի խնդիր ֆինանսական առումով չկա։ Բացեք տվեք առաջին տանեն հասնեն այդ հիվանդ երեխեքին, այդ հաշմանդամ մեր զինվորներին։ Այդ բժշկական միջամտության կարիք ունեցողներին։ Սա պետականագործընթաց է։ Սա ազգի ոչնչացման գործընթաց է, ուրիշ անվանում ես չունեմ։ Սփյուռքից հավաքագրված 52 եւ ոչ միայն Սփյուռքից հավաքագրված 52 միլիարդ դրամ համահայկական հիմնադրամ։ Ուրա։ Ինչու՞։ Զոհվածների ծնողները, մի քանի տասնյակ ծնողներ պահանջում են, որ հաշվետվություն ներկայացնեն, թե որտեղ եք կորել։ Դուք եք պահանջում, բոլորս ենք պահանջում։ Կապ չունի, որ մենք այդտեղ շահառու չենք։ Կապ չուն պահանջի համար շահառու լինելը պարտադիր չի։ Դուք որպես Հայաստանի քաղաքացի, ես որպես Հայաստան, ես չեմ ասում որպես падգամավոր, որպես քաղաքացի ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյան։ Այդ ուր է այդ քո պետական վերահսկողական ծառայությունը։ Երեք ինձ ինֆորմացիա է հասել, որ Սյունիքում տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարները իդեպ բոլորն էլ շատ սիրում եմ, արդից օգտվելով ողջունում եմ, թասիբով կարքին տղեկ են, դրա համար ոտը չթողեցին մտնի Սյունիք։ Մարդը ինչա կուսակցություն են հիմնել, անունը չեմ հիշում, վերածնունդ ինչ որ տենց վերջը ողջունում եմ իրանց քայլը հալալա իրանց մի անգամից ստուգում է բացել տալիս արա լավ ամոթ չունես դու արա գնա ստուգում բաց այդ 52 միլիարդը կտի այդ տղա 52 միլիարդը ասում է ընդհանուր բյուջե գնացել այո կաթսայի մեջ արա բա ուրեմն ինքը դրանով թքում է իրավապահ մարմինների երեսին այսինքն մենք ինքան ոչ արեստավար իրավապահներ ունենք որ մեծ ցանկության դեպքում չեն կարա ստուգեն այդ 52 միլիարդը ինչ մասսահարվում ոնց է մասսահարվում սենց ձեռառնոցի երբեք չի կամ Նիկոլ Փաշինյանին ես հարց եմ տալի այ ընկեր պատերազմի ավարտից հետո մի անգամ ինչի՞ չես գնացել Արցախ այ շինցու ինքնաարչակ գերագույն հրամանատար հա այդ օշական կեթաս օհանավան կեթաս աշտարակի գյուղերը չափչփես շոուներ անելով հազարավոր ոստիկանների ծպտյալ ներկայությամբ ինչի՞ չես եթում Արցախ քեզ չի հետաքրում որոնց օրը մի գյուղում մի քանի մետր թուրքը հող է պահանջում չգիտեմ ինչ որ սարքավորումների բանի իբր թե սովետական միության օրոքը տենցան եղես սահմանները բան չի Արցվաշենի մասին չես խոսում հա սովետական միության օրոք Արցվաշենը որտեղ ա եղել բա խոսա բա Ալիևի կամահրանքին պատասխան տուր այսօր մի քաղաքացի բալկոնից են իր այն որ վախտում էր եսին որտեղով իր շարասյունով ասեց չգիտեմ ինչ էր ասեց քո հետևից կգան անմիջապես հաջորդ օրը տարերին այդ մարդու հետ հաշվեհարդար են տեսել արա քեզի սա ռուսական մամուլը ադրբեջանական էլ դերասաններով լրագրողներով գցել են ֆուտբոլի գնդակի տեղ տաշում են այդ աղա բախի մի բերան չես խոսում մի հատ հակադարձի ստեղից էլ ծնվում է այն ողջամիտ կասկածը որ ուրեմն ինքը զսպաշապիկ ունի որ չի հակադարձում մարդուն մի անգամ կարան վիրավորեն չէ կարաս ասենք լուր տանես բայց երրորդ անգամ եթե քեզ ծաղրում են ու դու չես պատասխանում ուրեմն դրա համար հիմքեր կան որովհետև ինքնասիրություն ունեցող մարդը անպայման կհակադարձի 5 միլիարդն է ակնարկում 5 միլիարդը որը այդպես էլ չէր գրված որ 5 միլիարդ դոլար վիրավորակներ այնտեղ
Այն մի հատ այդ ինչ որ թուրքի լամուկները ավտոյից նկարում են, խոզերը փախնում են, այն մեկն ասում է Փաշինյան կանգնի։ Յանի խոզերից մեկը Փաշին։ Լավ արա դու էլ այդ նույն բանը իրանց հանդեպ արա, եթե դու քեզ հավասար ես համարում։ Հասկացանք, պատերազմա պարտվել ես։ Այդ հələ մի հարց է, թե խի ես պարտվետի լրիվ ուրիշ հարց է։ Պարտվել ես, բայց պարտված մարդուն, երբ որ նսեմացնում են, եւ ինքը լուր հանդուրժում է այդ նսեմացումը, բայց իր հարազատ երկրի, հարազատ ազգի մի քաղաքացի իր հանդեպ մի հատ արտահայտություն անում վռած հետևից մարդ աղարգում ծեծել տալու չգիտեմ ինչ հաշվի արդարի պատկերացրեք այդ մարդու մակարդակը։ Լուր ենք մնում, չենք հակադարձում, իրավիճակ ավելի չենք գրգռում, որ մի հատ պատերազմ Սյունիքում չլինի։ Կամ է դեմագոգիան։ Սյունիքում չլինի, ասում են։ Այսինքն այտենց են, հա, պայքարում։ Այդ նույն հաջողությամբ Ալիևը էլի կարա առաջ գա։ Դե նաև Սյունիքում տարածքները որ տվեցին, ասեցին տվեցինք, որ պատերազմ չլինի։ Բերեք թող Երևանն էլ տան, Երևանից հետո արդեն անցնեն մեր հյուսիսային հատվածներին, աշտարակով սկսած, ասենք թե, հա, որ պատերազմ չլինի, մենք եւ ստրուկի նման ենթանք Թուրքի ձեռի, դա սա մտածողություն է, սա պետական պաշտոնեի, սա իրան թիվ 1 պետական պաշտոնյան հրճակած մարդու տրամաբանություն է սա։ Լավ, պետք է հեռանա Նիկոլ Փաշինյանը։ Անպայման պետք է հեռանա։ Հիմա ստացվում է, որ փողոցը չստացվեց։ Այդ հələ հարց է, փողոցը ստացվել է թե չէ։ Գիտեք, եղանակային պայմաններ են, ես էլի եմ ասել, ամենաառաջինը դեռ խոնարհվում եմ իրանց հիշատակի առաջ, մեր զոհերի ծնողները դե շատերը նոր են հուղարկավորել իրանց երեխաներին, եղբայրներին, տղաներին, զավակներին, ասենք թե մի քիչ տրամադրություն չունեին եւ այլն։ Այս ամեն ինչն անցնելու է։ Նա չպետք է ղեկավարի Հայաստանը։ Այսօր էլ մի քանի թուքումուրից հետո ուրեմն անամոթաբար ասում է, որ արտահերտ ընտրությունները համաձայնեցված է նախագահի հետ։ Այո։ Արա նախագահը ընդհանրապես մեր երկրի քաղաքական դաշտից մեկուսացված անձնավորություն է։ Նախագահը այս մեր քաղաքական դաշտի հետ այնքան կապ ունի, ինչքան ես ասենք Բաբելոնյան աշտարակաշինության հետ կամ Քյոքս Փարավոնի բուրգը շինելու հետ։ Ինա ինչ կապ ունի մեր իրականության հետ։ Իդեպ այսօր էլ խաբար արեցին, թե նախագահը երկրորդ հանդիպումն է հայցում անկախ падգամավորներից, ես հրաժարվեցի, որովհետև ես դե բա ես այդ կազմի մեջ եմ, չէ՞, խմբակցում չընդգրկված падգամավոր, ժողովրդի լեզվով ասած անկախ, իրականում կոչվում է խմբակցում չընդգրկված падգամավոր։ Ես հրաժարվեցի, մի անգամ գնացինք ինչ խերվանք։ Կանչեց լուրջ դեմքով իբր հա հեսա կտենակ, մենք էլ հույս տածեցինք, թե հեսա ուր վրա նախագահը կարողանալու է ի վերջո ազատվել վարչապետի կցորդի իր պիտակից, իր կարգավիճակից, իրական վիճակից։ Բայց փաստորեն ստացվեց, որ ինքը շատ մի քանի ժամ անց մեզ հիասթափեցրեց եւ երիցս համոզեց, որ ինքը եղել, մնում է եւ այժմ եւ միշտ Հավիտյանից հանդիսանալու է Նիկոլ Փաշինյանի կամակատարը։ Գլխավոր շտաբի պետի պատմության հետ կապված պատմությունից հետո։ Ես ոչ անձամբ ճանաչում եմ Օնիկ Գասպարյանը, ոչ այստեղ անձերի խնդիր չի, Ագնեսա ջան։ Այստեղ իրավունքի խնդիր է, օրենքի խնդիր է։ Եվ մեր երկրում հերթական անգամ օրենքը Նիկոլ Փաշինյանի ձեռքում դարձավ թաշկինակ, ճմրթեց, դրեց ջեբը, հետո գցեց նախագահի ջեբը, հետո էլի վեկալես ճմրթեց, դրեց իր ջեբը եւ այսպես շարունակ։ Ու գիտեք ինչն է ամոթալին։ Տեսեք, այս մարդը Նիկոլ Փաշինյան կոչեցյալը մինչև վարչապետի աթոռին հայտնվելը, թիկնելը, ասում էր բոլոր հարցերը հատ-հատ քննարկելու եմ ժողովրդի հետ։ Ուրեմն երեք կառավարության հարց ու պատասխանի ժամանակ ինչ է ասում։ Գիտեք ոնց է ներկայացնում արտահերտ ընտրությունները։ Անենց է պատմում, ոնց որ ասենք օրինակ մեկը ծրագրում է իր երեխու հարսանիքի միջոցառումը, չէ՞։ Ասում է ժամը 11-ի խոսքի աղվեսը խփած ավտոյի վրա կգաք մեր շենքի հայատ, հետո մի կես ժամ կելնենք մեր տունը կպարենք, կիշտենք հարսին 10 րոպե դուրսը կպարասնենք, անց 40 ասենք կշարժվենք դեպի եկեղեցի, հարսը այնտեղ չգիտեմ, մինչև եկեղեցի հետալը ժամը 1-ին կմտնի ասենք փեսուտուն տալերկա կկոտրի դռան վրա, որ անշարժ էլի հարսի մուտքը։ Հետո էսին ժամին կեթանք եկեղեցի, այնի ժամ ինքը այդ ձևա ներկայացնում արտահերտ ընտրությունները։ Ասում եմ ես հրաժարական կտամ, հետո կլինեն բան, այսինքն ինքը պատմողական մոտեցում ունի, հասկանում եք, ոնց որ ասեմ, նկարագրի վաղվա իր երեխու հարսանիքը ոնց առնելու։ Արանգեր ջան, տես չպետք է լինի, դու առաջին օրը, երբ որ հելար հայտարարեցիր, ասիր արտահերտ ընտրությունները լինելու են հունիսի 20-ին, դու դրանից առաջ առնվազն պետքա տաղամարդկություն ունենայիր։ Այսինչ օրը հրաժարական։ Ասել ես այսինչ օրը տալիս եմ հրաժարական, գիտեք, դրանից հետո Սահմանադրության համաձայն, եթե չեմ սխալվում 91-րդ հոդվածի համաձայն, ասում է որ ազգային ժողովի արտահերտ ընտրությունները նշանակվում են
ազգային ժողովը արձակվելուց հետո ոչ շուտ 30, ոչ ուշքան ռազմական դրությունից էլ վերացնելուց հետո էլի նորից նույն համանդրության համաձայն, կարծեմ եթե 91 հոդվածը ասում է ռազմական դրությունը վերանալուց հետո ոչ շուտ քան 50 եւ ոչ ուշքան 65 օրվա ընթացքում։ Այսինքն այս մարդը հələ որ խոսում է ազգային ժողովը արձակելու մասին։ Արանգել ջան, այս երկրի այս կրախի առաջ դու ես բերես ազգին կանգնացրել։ Հələ առաջինը բարոյականություն ունեցի։ Քո հրաժարականի մասին խոսա։ Հետո նոր ազգային ժողով լուծարի։ Ագնեսա ջան, հարգելիս, իմ համար այս ազգային ժողովը անընդունելի կազմ ունի։ Ես ասեմ, դե մարդիկ կան կեսը իրանց քայլի չգիտեն ուր են գալիս։ Ուղեղին պրոգրաման տալիս են, Բաղրամյան 19 enter են անում, գալի առավոտ 9-ից մտնում են, հետո իրանց տան հասցեն են enter անում ուղեղին, Էթում են իրաց տուն, իրա խաբար չեն շատերը գալիս են, ես ինչա կատարում, ես խեն ես մարդիկ ստե հավաքվում, ես խեն ես խոսում, են մեկը ինչի հելավն ես բանա, չեն հասկանում շատերը։ Հիմա դու այնուամենայնիվ առաջին, այսինքն այնպես չի որ ես պաշտպանում եմ ես ազգային ժողովին եւ հիացած եմ ես կազմով։ Ավելին ասեմ, ես երեկել լրատվամիջոցների առաջ անկեղծացա առաջին անգամ, որ ես հաճույքով չեմ գալիս աշխատանքի։ Այո, երեք ասեցի։ Աշխատանքի մթնոլորտ չկա, Ագնեսա ջան։ Այնտեղ կա թայֆաբազություն, հասկանում եք, ելի եմ ասում, եթե կառավարող խմբակցության ղեկավարը հելնում վերջին պահին ասում է մենք կողմ ենք քվեարկում, այնտեղ սա զարմացած նայում են իրար, այսինքն այս մարդիկ կարևորագույն օրինակի ռազմական դրության մասին խաբար չեն։ Ես դեմ քվեարկեցի պատճառաբան եմ։ Բայց առաջ էլ կողմ եք որ հանվի ռազմական դրություն։ Այո, նախ ես ամենաառաջինը դեմ եմ եղել որ ռազմական դրություն մտցվի։ Հետևյալ պատճառաբանությամբ։ Նորից ասեմ, թող մեր հարգարժան ազգաբնակությունը իմանա ում որ իհարկե կհետաքրքրի թե ես ինչու եմ դեմ քվեարկել։ Այն ժամանակ, երբ որ ռազմական դրությունը մտցվեց, ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության 2008 թվականի օրենքի համաձայն չկար դրա հիմքը։ Դեռ նայեք, եթե չեմ սխալվում 4-րդ հոդվածը, հստակ գրած է հիմքերը, որոնք միայն Հայաստանի Հանրապետության սահմաններին սպառնացող վտանգը, Հայաստանում մարդու իրավունքների խախտման վտանգը, այդ ժամանակ չկար, այդ ժամանակ պատերազմը մեր երկրորդ հանրապետությունում Արցախում էր։ Բայց սա ինչի բերեց մցրեց ռազմական դրություն, որպեսզի կանխի քաղաքացիական ակտիվությունը իր պաշտոնավարման դեմ ուղղված։ Հարգելի Ագնեսա, այսօր երբ որ մենք արդեն պատերազմի, դրա համար ես այն ժամանակ դեմ էի որ մտցվի, որովհետև ես հասկանում եմ սրա հիմնական նպատակը ինչն է, իրական մտքինը ինչն է։ Սանձահարել քաղաքացիական ակտիվությունը, կանխել հավաքները, որովհետև դրանց նպատակը, դրանց պահանջը իր հրաժարականն է։ Հիմա երբ որ պատերազմը իսկապես այդ վտանգի տակ ենք մենք, ոմանք աստված ոչ արած թե, ոմանք խոսում են, ասում են 2 շաբաթից է սպասում, ինչ որ մարդ խումբել կա, ասում են մի ամսից է սպասում։ Յարա այսօր մենք ռեալ պատերազմի վտանգի տակ դու արտակարգ բան ռազմական դրություն ես բայց ակնհայտորեն այդ ռազմական դրությունը բացարձակապես կապ չուներ երկրին սպառնացող վտանգների հետ, այնպես որ այլ հարցը երբ որ ինչը չի պատկերացնում ռազմական դրությունը ինչ է եւ դրա ընթացքում ինչ պետք է անել, որ ոչ թե մարդկանց դիմակ չկրելու մալ հանել տանել ջայլ աղջիկերքին քաղմասները ժամերով պայել հետո բաց թողել տղաներին երիտասարդ տղաներին 7-8 ոստիկան թևել օրորերով ինչա թե ասենք մարդը մի հատ արտահայտություն արել կամ դիմակ չի կրել նա ռազմական դրություն չի պատկերացնում այն մարդը որտից պատկերացնի նա այնքան խաբար է ռազմական դրությունից ինչքան ես մոլեկուլյար ֆիզիկայից նա ինչ է իմանում ռազմական դրություն դրա համար ինքը կարա հանի մտցնի իր միակ նպատակը ես նորից եմ ասում ես շատ եմ տեսել ինքնապաշտպանական բնազդով ապրող պաշտոնյաներ բայց Նիկոլ Փաշինյանի ինքնապաշտպանական բնազդի սանդղակը խփում է մինչև տիեզերք հայելնում նա ամեն ինչ անում է հանուն ինքնապաշտպանական բնազդի իրացման հանուն ինքնապաշտպանության իր համար լավ լինի ապահով լինի մնացածի հերն անիծած այդ թվում նաև իր մերձավորների եւ ովքեր որ այսօր կիսում են իր հանցանքները նրանք վաղը միսօր կանգնելու են Նիկոլ Փաշինյանը թռնող տղա է որ ասում էր ես չեմ թռե արա դու որտեղից չես թռե բանակից թռել ես մարտի 1-ից թռել ես դու անդադ թռչկոտում ես մանկապարտեզում թռչկոտում ես միջոցառ դու սաղ կյանքում ես թռե այդ տղա դու որտից չես թռե որ հիմա էլ ասում ես ես թռնող տղու նման եմ ես փախնողի նման եմ դու եթե այս աշխարհում մնա միակ հայ ու ուզենա ասենք մարդկային պատմությունը իմանա թե ժողովուրդները ապագա սերունդները իմանան թե ինչ է նշանակում թռնող տղա ուրիշ բան պետք չի ոչ վեբ գրել ոչ պատմվածք ոչ պոեմ ոչ չգիտեմ ինչ Նիկոլ Փաշինյանի նկարը ցույց են տալի եւ բոլորը կիմանան ինչ է նշանակում թռնող տղա արտահայտությունը Դուք շատ պատկերավոր եք պարոն Պետրոսյան միշտ ամեն ինչ բացատրում եւ առաջարկում եմ նաեւ սա բացատրեք քանի որ շատ պատկերավոր եք բացատրում Մեկնաբանեք այսինքն էկոնոմիկայի նախարարը Վահան Քերոբյանը հայտարարել է որ Հայաստանի տնտեսությունը համարյա վերականգնվել է հաշվի առնելով որ անցած տարվա փետրվարն ուներ 1 օր ավել Վերահաստատում եմ իմ նպատակը երկնիշ տնտեսական աճ
Քանի որ 1 օր ավել ուներ, հիմա մի քիչ պակաս է տալիս, այդ 1 օրը լրացնելով ստացվում է, որ Հայաստանի տնտեսությունը վերականգնվում է եւ երկնիշ տնտեսը միայն դուք կարող եք մեկնաբանել Վահան Քերոբյանը։ Ես ուզեմ հասկանալ, ինքը անեկդոտ է պատմում, գիշերվա երազն է եկել շարադրում, ինչա տեսել։ Այսինքն ոնց թե Հայաստանի տնտեսությունը երկնիշ աճագրանցում։ Բա որ երկնիշ աճագրանցումը չի Հայաստանից արտագաղթը շարունակվում։ Բան չի այսօր մարդիկ սոցիալական հողի վրա ինքնասպանություններ են կատարում։ Այսօր այդ որ տենց ասում են կորոնավիրուսի դեմ պայքար, հələ գնացեք մի հատ մասիվի, Նորքի մասիվի հիվանդանոցում տեսեք հիվանդների վիճակը, ով տեր չունի, պոտենցիալ 2 օրից զոհ է։ Մինչև չմիջամտես, մինչև մարդիկ մեզ չգցես, անտերանտիրական հիվանդներին թողած, հեսա հարազատները թող լսեն։ Եթե սուտ եմ ասում, թող գան մեր տուն ինձ ամոթանք տան։ Թող գան թքեն մրենի մերեսին, եթե սուտ եմ ասում։ 5 րոպե առաջ զոհեր են։ Անտերանտիրական գցած։ Ում հանդեպ ուզում ուշադիր են լինում, ում հանդեպ ուզում չեն լինում։ Նորքի մասիվի հիվանդանոցում։ Մի հատ խնդրում եմ, մի հատ լրագրողական այց կազմակերպեք ձեր հետաքննության իրավունքի շրջանակներում, մի հատ դրեք խայտարակ արեք այդ ամբարտավաններին։ Մարդիկ այսօր վախենում են հիվանդանոց այդան։ Ասում են ավելի լավ է մնամ իմ տունը մեռնեմ, կամ էլ ինքնաբուժությամբ զբաղվեմ, քան գնամ այդ հիվանդանոցների ձեռները։ Թող դրա մասին մտածեն։ Էկոնոմիկայի նախարարը երկնիշ տնտեսական է։ Արա լավ ամոթ չունեք դուք։ Ասեմ դա անեկդոտ է կամ էլ երազն է եկել իր պատմում։ Ինչ երկնիշ աճի մասին է խոսքը։ Այսօր մարդիկ աղքատությունը շարունակում է ավելանալ, աղքատության մակարդակը։ Չունևորները շատանում են, մարդիկ պարտքերից, բանկերի հետ կապված տարբեր գործարքներից ոչ մեկը չի կարողանում համարյա իր պարտավորությունները մարել։ Այո, թանկացումները առաջին անհրաժեշտության ապրանքների։ Լավ, դրանք գիտեք ինչ, ես նորից եմ ասում, եթե մի նորընծա падգամավորուհի, այսինքն ես դրանց падգամավոր չեմ համանում, մանդատակիր է։ Մանդատակիրը լրիվ ուրիշ է, падգամավորն ուրիշ է, որովհետև եթե падգամավոր ես, դու պետք է ժողովրդի խոսքը հասցնես։ Ինչի ժողովրդի այդ կարծիքին է, որ այսօր Հայաստանի սահմանները ասում է, երբեք մեր իշխանությունների շնորհիվ այսքան ապահով չեն եղել մեր սահմանները։ Ինչ ասես այս մարդկանց, Աղնեսա ջան։ Ինչ ասես այս մարդկանց։ Ես էլ ասենք Դալայ Լաման եմ, հա։ Դե որ տենց, հա, ես էլ տենց post եմ բռնում։ Ես էլ Դալայ Լաման եմ։ Ասենք Մահատմա Գանդին եմ։ Էտա Ինչ ուզում խոսում են։ Կարևորը իրանք հաճոյանան Նիկոլ Փաշինյանին, իրիկունը չեթան հաշվետվություն տան, թե չեն, ձեն չեն հանե, գլուխները չեն կախե, էս են բանը հանձնարարությունը կուրորեն չեն կատարել, կարևորը այդ մեղադրանք չեն։ Ինչ ուզես կարան խոսան։ Ինչպես Եղիշե Չարենցն ասել, եթե ուզեն արևներին նոր տեմպ կտան ու նոր ուղի, ինչեր ասես, որ չեն անի ամբողջները խելագարված։ Հիմա ինչեր ասես, որ չեն հայտարարի իրանց քայլականները խելագարված։ Սա է ճշմարտությունը։ Շնորհակալ եմ զրույցի։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում ենք ազգային ժողովի անկախ պատգամավոր Գևորգ Պետրոսյանի հետ ամուր եղեք, հանդիպենք վաղը։